Խորհրդարանը հաստատեց 2022 թվականի պետբյուջեի կատարման հաշվետվությունը, հա? Կարող եք մի երկու տպավորիչ բան ասել այդ մասին, եթե կա այդ հաշվետվությունը այդպես։ Իհարկե կան տպավորիչ բաներ, դա արտաքին առևտրի էական աճն է եւ օտարերկրյա ներդրումների էական աճն է, բայց այդտեղ կա մեկ առանձնահատկություն, անհրաժեշտ դիտարկել, թե ինչ իրավիճակից իրավիճակի առաջանուց հետո այդ էական աճը արձանագրվել եւ դա այսինքն Հայաստանում ջանքեր գործադրել են դրա համար, թե ոչ, հա։ Նաեւ դա ինչի համար եմ դանուշում, որովհետեւ այդ աճը գրանցվել է ռուս-ուկրաինական պատերազմ, կարելի ասել գրանցվել է ռուս-ուկրաինական պատերազմի առաջ գալուց հետո եւ որտեղ անհրաժեշտություն է եղել այդ միջազգային առևտրի այդ շղթաների վերադասավորման եւ Հայաստանը հանդիսացել է այդ շղթայի վերադասավորման մեկ էլեմենտ, երբ որ նայում ենք այդ ներկրում, թեկուզ Հայաստան ներկրումների աճի այդ կարծվածքը, այնտեղ մեծ մասը կազմում է տրանսպորտային միջոցների, օրինակ թանկարժեք տրանսպորտային միջոցների ներկրումը, որը ենթադրաբար այում վերարտահանվել է Ռուսաստանի Դաշնություն կամ այլ երկրներ, ընդհանուր առմամբ այդ մասամբ կարելի է պայմանավորվել այդ տնտեսական առևտրի աճը ռուս-ուկրաինական պատերազմով եւ մի անգամ էլ մեր բախտը բերի, այսպեսի բախտի, այդ բախտի որոնման ընթացքում պետք է նաև որոշակի զգուշավորություն ցուցաբերել, որպեսզի այդ խոսենք, բայց նախ եւ առաջ հասկանանք, գործ ունենք ժամանակավոր երևույթի հետ։ Կարծում եմ, որ գործ ունենք, կարելի ասել, ինչքանով որ ռուս-ուկրաինական պատերազմը կշարունակվի եւ դրանից հետո ինչ որ ժամանակ կպահանջվի, որպեսզի այդ երկրներ ինչ որ կայունություն ձևավորվի, այդ տենդենսը կարծում եմ, որ կշարունակվի, եթե առաջ չկանգնեն սանկցիաները այդ խնդրի եւ Հայաստանի առաջ կողմ շատ կողմ պահանջ չդնեն, որ այդ գործողությունը վերջտրվի։ Դե սա ինչու եմ շեշտում, որովհետեւ կան կարծիքներ, որ եթե գործ ունենք ժամանակավոր վերելքի հետ, գործ կունենանք նաև անկման հետ։ Դա կառավարելի դարձնելու համար պետք է ստեղծել պայմաններ, օրինակ, եթե նայենք ներդրումների աճի տեսանկյունից, դա կարելի ասել, որ դրանք հիմնական շատ ռուսական ընկերություններ են կամ ռուսաստանից եկած ընկերություններ են, որոնք ինչ որ ժամանակահատվածով հիմնադրվել են Հայաստանում եւ պետք է ստեղծել այնպիսի պայմաններ, որ այդ ընկերությունները, թե բիզնես միջավայրը տեսանկյունից, որ այդ ընկերությունները մոտիվացիա ունենան։ Բայց ներողություն, ես շատ եմ հանդիպել մշտական եկածների հետ, ովքեր ասում են, որ Հայաստանում մենք աշխատենք տևական ժամանակ։ Մի գուցե եւ մի գուցե իրենք մինչեւ Հայաստան գալը եւ երբևիցե չէին, մինչեւ ռուս-ուկրաինական պատերազմը երբևիցե չէին նախատեսել, ենթադրաբար երբևիցե չէին նախատեսել, որ կտեղափոխվեն այ երկիրը։ Մի հարցը դա է, ինչ է փոխվում Հայաստան, ի՞նչն է Հայաստանը։ Եվ եթե ավելի պարս աշխատանքի նախություն եւ ավելի ծանոթ միջավայր, թեկուզ լեզվի բարերը քանդի չունեն եւ ընդհանուր եվրասիական տնտեսական միության այդ քաղաքացին աշխատանքային իրավունք այդ հնարավորություններն են, ֆակտորները շատ են ու Հայաստանում կարելի ասել ավելի հեշտ է աշխատել քան մնացած այլ շուկաներում, բայց պետք է ամեն ինչ անել, որպեսզի դա չլինի ժամանակավոր երևույթ եւ այդ ընկերությունները հնարավորություն կամ մոտիվացիա ունենան, որպեսզի երկարատև ժամանակով հիմնվեն Հայաստանի տարածքում։ 2022 թվականին բանկային համակարգը մեծ շահույթ է ունեցել ըստ այդ հաշվետվության կառավարության։ Դուք դա ինչով եք բացատրում։ Մի գուցե տրանսֆերների ավելացում, ֆակտորներ շատ կարող են լինել, դրսից գումարներ, մուտքի ներդրումների եւ այլ ֆակտորներ շատ կարող են լինել։ Բանկային ցուցանիշներին չեմ հասցրել ծանոթանալ, բայց ամեն դեպքում կարծում եմ, որ տարբեր ֆակտորներ կլինեն։ Լավ, դե մեր շրջապատը մանավանդ որ ուսումնասիրում ենք, հայկական դրամը հաճելի տպավորություն է թողնում իր կայունությամբ։ Լավ է դա։ Կարծում եմ, որ այո, բավականին լավ է եւ կարեւոր է, որ հետագա մի շուր կտրուկ այդ շարժերը չլինեն ամեն դեպքում, որ կարող է վնասներ ասել։ Դրամի թուլացումը նկատի ունենք, եթե դա որ դեպքում կարող է լինել։ Կրկին այդ ընկերությունների հեռացման երևի սպառման կչացնում տարբերի ֆակտորներ։ Այսինքն հիմա դոլարային ճնշումը մեծ է Հայաստանի վրա, դրամը ամրանում է։
պատական չեմ նշում մեր շրջապատը, որովհետև մեր կողքի երկրներում ճիշտ հակառակն է կատարվում, ամենավառ օրինակը Թուրքիան է։ Թուրքիայում այդ խնդիրը երևիտ արդեն շատ-շատ տևական ժամանակ է և արժե զրկման այդ գործընթաց բավական տևական ժամանակ է գնում և պատճառների մասին առանձնապես չեմ կարող ասել, բայց ամեն դեպքում իրավիճակը այնտեղ շատ-շատ բարդ է և արդեն տևական ժամանակ։ Շինարարության ծավալների այսպիսի մեծացումը նույնն է ձեր նշած գործոններով պայմանավորված։ Կարծում եմ, որ այդ օտարերկրյա ներդրումների աճով է կապված այսպես ասած միգրացիայի արդյունքով, երբ որ բնակարանային ֆոնդի լրացուցիչ բնակարանային ֆոնդի ստեղծման անհրաժեշտությունը առաջանում։ ԵԱՏՄ շուկան մեզ համար մնում է, պահպանում է նույն հետաքրքրությունը, թե պետք է արդեն վերանայել դա։ ԵԱՏՄ շուկան տալիս է բավականին լավ հնարավորություններ, բավականին մեծ շուկա է և ԵԱՏՄ-ի միջոցով կան մի շարք ազատ առևտրի համաձայնագրեր, որոնք հնարավորություն են տալիս մուտք գործել օրինակ երրորդ երկրների շուկաներ, դա կլինի Վիետնամ, Սինգապուր և այլ երկրներ, բայց ամեն դեպքում ԵԱՏՄ երկրներում իրավիճակը, տնտեսական իրավիճակը այդքան էլ լավ չի և… Հատկապես ռուբլու արժե զրկում, դա մեզ համար խնդիրներ կստեղծի, չէ, մեր արտահանողների համար։ Դա միանշանակ խնդիրներ կստեղծի, բայց այստեղ կարևորը անկախ նրանից, թե ԵԱՏՄ շուկայում ինչ իրավիճակ է տևում, դիրում կարևոր է, որ մշտապես այդ արտահանման դիվերսիֆիկացիայի գործողություններ տեղի ունենան, որպեսզի երկիրը կախված, Հայաստանը կախված չլինի մեկ երկրի շուկայի սպեցիֆիկայից, առանձնատկությունից կամ խնդիրներից, և կարևոր է, որ այդ արտահանման դիվերսիֆիկացիան տեղի ունենա, որը բնականաբար ինչպես տեսնում ենք, այդքան էլ լավ իրավիճակում չէ, որպես օրինակ Թուրքիայի հետ, որի հետ մենք չունենք որևէ հարաբերություններ, դիպլոմատիկ, ոչ մի պրեֆերենցիալ, որևէ տեսակի համագործակցություն չկա առևտրի տեսանկյունից, առևտուրը ավելի շատ է, կրկնակյան կամ ավելի շատ է, քան Բելարուսի, Ղազախստանի և ԵԱՏՄ այլ երկրների հետ։ Հայաստանը թեկուզ այդ շուկայի մաս է կազմում, բայց այդ շուկայով ընձեռնված հնարավորությունները լավ չի օգտագործվում, այլ ազատ առևտրի համաձայնագրերով տրամադրված հնարավորությունները լավ չեն օգտագործվում, ինչը բնականաբար խնդիր է։ Թերացումը մերն է, թե այդ միության։ Թերացումը կարող է, թերացումը մերն է, միության տեսանկյունից եթե նայենք, ստեղծվել է հնարավորություն, որպեսզի պրեֆերենցիալ ռեժիմով առևտուր իրականացվի։ Միգուցե կան հարստական խոչընդոտներ, որ միության կողմից ստեղծվում են, բայց Լարսը ձեզ փայլուն օրինակ։ Լարսը փայլուն օրինակ։ Բայց կարևոր է, որպեսզի տնտեսվարողները ավելի վարժ օգտագործեն այդ առևտրի հետ կապված միջազգային առևտրի հետ կապված գործիքակազմը, ինչ կարծում եմ, որ Հայաստանում շատ ցածր վիճակում է, որ բազում հանդիպումներին հանդիպել եւ գնացել եւ հարցանում ոնց են գտնում այս շուկա կա տարիֆային պրեֆերենցիա, բայց կան ոչ տարիֆային պրեֆերենցիաները հաղթահարելու խնդիրներ, որ Հայաստանի տնտեսվարողների համար կարելի ասել բավականին բարդ է և ընտրում են ռուսական շուկան, որին իրենք սովոր են և որ իրենց համար ավելի կանխատեսելի է և խնդիր չէ։ Այդ շուկայում մեր ակտիվությունը արդեն արևմուտքի խանդը առաջ բերել է, արդեն կան ընկերություններ, որոնց զգուշացվել են։ Բնականաբար դրանք կոչվում երկրորդային սանկցիաների տակ, օրինակ եթե չեմ սխալվում մեկ կամ երկու ընկերություն, բայց ամեն դեպքում դա կարող է որոշակի խանդ առաջացնել, բայց այստեղ կա շատ կարևոր հանգամանք, որ Եվրասիական տնտեսական միություն գործում է ընկերանով տնտեսական միություն և կա ապրանքների, ծառայությունների, մարդկանց և կապիտալի ազատ տեղաշարժի այդ հիմնար իրավունքները, որոնք կարելի ասել գործում են և երբ որ ապրանքը բերվում է Հայաստանի Հանրապետություն, մաքսազերծվում են, դառնում են միության ապրանք և արդեն այնտեղից տեղաշարժը ազատ է, ինչպես է հնարավոր այդ ամենը վերահսկել, կարծում եմ ինքնին շատ բարդ է և պետք է որոշակյորեն վերահսկողություն լինի դրանց։
Երբ որ խոսեցինք դրամի կայունությունից, ես վերջին շրջանում հանդիպել եմ մի այսպիսի զարմանքի, որ դրամը եթե այսքան կայունացել է, բա գոնե գազն ու էլեկտրաէներգիան ինչի չի համապատասխանաբար նվազել գներին։ Գազը և էլեկտրաէներգիայի հետ կամ գազի հետ կապված կան ինչ-որ պետական պայմանագրեր, որի միջոցով այդ գնի հետ կապված հարցերն են կարգավորվում և արդեն դա կարելի ասել ավելի այլ հարթության հարց։ Այսինքն այդ փոխարժեքային միջանցքը շահեկան չի Հայաստանի համար։ Միգուցե։ Դե պետք է, որ ազդեր չէ գնի վրա։ Այո, ազդեցին պետք է լիներ, բայց դժվար է դիտարկում անել, թե ինչ է առանց փոփոխություն մնում, որոշակի իրավիճակներում ամեն ինչ մնում է կայուն։ Շատ մեծ փողերի գործ ունենք։